Մեծարգո պարոն նախագահ, թանկագին շարժ, լրատվամիջոցների հարգելի ներկայացուցիչներ, հարգելի տիկնայք եւ պարոնայք, ցանկանում եմ եւս մեկ անգամ ողջունել աշխատանքային այցով Հայաստանում գտնվող Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելին, գործընկերոջս հետ տեղ ունեցած արդյունավետ եւ կառուցողական զրույցների ժամանակ մտքեր ենք փոխանակել Հայաստանի եւ Եվրոպական միության միջև ծավալված ակտիվ համագործակցության, համատեղ ծրագրերի, ինչպես նաև հարաբերությունների հետագա զարգացման առնչվող հարցերի լայն շրջանակի վերաբերյալ։ Վերջին 1.5 ամսվա ընթացքում սա իմ երկրորդ հանդիպումն է պարոն Միշելի հետ եւ հատուկ ցանկանում եմ ընդգծել, որ Հայաստանի եւ Եվրոպական միության շփումները երբևիցե այսքան ինտենսիվ չեն եղել, ինչն անկասկած վկայում է հարաբերությունները զարգացնելու երկուստեք հանձնառության մասին։ Ինչպես միշտ կայացած քննարկումների առանցքում էին մեր ներկա եւ ապագա ծրագրերը։ Այդ տեսանկյունից հատուկ ընդգծվեց համատեղ ծրագրերի հաջող իրագործման համար անհրաժեշտ պայմանների ապահովման կարևորությունը։ Անդրադարձել ենք նաև 2020 թվականի ընթացքում ի հայտ եկած մարտահրավերներին, իդեմս նոր տիպի կորոնավիրուսի եւ 2020 թվականի սեպտեմբերի 27-ից Ադրբեջանի կողմից Արցախի դեմ սանձազերծված ագրեսիվ պատերազմի եւ դրա հետևանքներին։ Այս համատեքստում հատուկ ցանկանում եմ հայտնել մեր երախտագիտությունը եւ գոհունակությունը նախագահ Միշելին թե նոր տիպի կորոնավիրուսի դեմ պայքարի եւ թե դրա հետևանքների մեղման եւ թե Արցախի դեմ սանձազերծված ագրեսիայից տուժած անձանց օժանդակելու նպատակով իր ներդրած անձնական ջանքերի համար, այդ թվում գերիների վերադարձի հարցում ունեցած շահագրգիռ ներդրման համար։ Նախորդ տարվա իրադարձությունները տարածաշրջանում ստեղծել են նոր իրականություն։ Հարկ է նշել, որ ուժի կիրառումը եւ զանգվածային ոճրագործությունները չեն կարող լուծել Ղարաբաղյան հակամարտությունը, որի կարգավորումը հնարավոր է միայն բանակցությունների միջոցով միջազգային մանդատ ունեցող միակ ձևաչափի ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում։ Այս համատեքստում կարևոր եմ համարում հիշատակել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների ապրիլի 13-ի հայտարարությունը, որով նրանք կոչ են անում կողմերին լավ հայտնի սկզբունքների հիման վրա Լեռնային Ղարաբաղի հակամարտության վերջնական, համապարփակ եւ կայուն կարգավորման ձեռքբերման նպատակով առաջին իսկ հնարավորության դեպքում վերսկսել բարձր մակարդակի քաղաքական երկխոսությունը համանախագահների հովանու ներքո։ Ես արդեն մի քանի անգամ հրապարակայնորեն ողջունել եմ խաղաղ բանակցություններ սկսելու այս հայտարարությունը, ընդգծելով, որ Հայաստանը պատրաստ է բանակցությունների վերսկսմանը, սակայն Ադրբեջանը որևէ արձագանք չի տվել եւ ոչ պաշտոնական աղբյուրներից ստացած տեղեկությունների համաձայն Ադրբեջանը մտադիր է նոր ռազմական բախումներ հրահրել Արցախում եւ հայ-ադրբեջանական սահմանին, ինչի արտահայտությունը մենք այսօր տեսնում ենք հայ-ադրբեջանական սահմանի Նախճեվանի հատվածում։ Ադրբեջանի հրահրած միջադեպերը թույլ չեն տալիս նաև սկսել հայ-ադրբեջանական սահմանի դելիմիտացիային եւ դեմարկացիային ուղղված աշխատանքները, որոնց նույնպես ես մի քանի անգամ հրապարակային անդրադարձել եմ, այդ թվում նախընտրական քարոզարշավի ընթացքում։ Նախագահ Միշելի հետ մեր բանակցություններում որպես առաջնահերթ գերակայություն կարևորվել է Ադրբեջանում պահվող ռազմագերիների, պատանդների եւ այլ պահվող անձանց առանց նախապայմանների եւ անհապաղ վերադարձը համաձայն միջազգային մարդասիրական իրավունքի եւ 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության։ Ուզում եմ ընդգծել, որ ռազմագերիների, պատանդների եւ այլ պահովող անձանց չվերադարձնելու Ադրբեջանի գործելակերպը նրա կողմից նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության խախտման միակ դեպքը չէ։ Ինչպես գիտեք, նոյեմբերի 9-ի հայտարարությամբ նախատեսված է տարածաշրջանի բոլոր տրանսպորտային եւ տնտեսական ենթակառուցվածքների ապաշրջափակում։ Ադրբեջանը այս գործընթացին խոչընդոտում է ոչ միայն Հայաստանի սուվերեն տարածքը օկուպացնելու ակնհայտ սպառնալիքներով, այլև ի հեճուկս իր պարտավորությունների հրաժարվում է Հայաստանին միջանցք տրամադրել Հայաստան, Վրաստան, Ադրբեջան, Ռուսաստան
երկաթուղու գործարկման համար։ Մենք, ինչպես ասել, այնպես էլ ասում ենք, որ Հայաստանը հետևողական եւ կառուցողական աշխատանք է տանելու տարածաշրջանային կոմունիկացիաների ապաշրջափակման, նախկինում գոյություն ունեցած կոմունիկացիոն ուղիների վերականգնման եւ նոր ճանապարհների, մասնավորապես հյուսիս-հարավ մայրուղու կառուցման համար եւ այստեղ չափազանց կարեւոր է Եվրամիության աջակցությունը։ Այս համատեքստում ցանկանում եմ մեր երախտագիտությունը հայտնել ԵՄ կողմից արևելյան գործընկերության շրջանակներում Հայաստանում իրականացվելիք ծրագրերի համար շուրջ 2.6 միլիարդ եվրո տրամադրելու մտադրության մասին։ Ինչպես արդեն հայտնի է, այդ միջոցներով իրականացվելու են 7 ուղենշային ծրագրեր, որոնք իդեպ ի սկզբանե այդ ուղենշային ծրագրերը 5-ն էին, բայց հետագայում նաև ֆինանսական աջակցության ծավալի մեծացման զուգընթաց այդ ծրագրերի թիվը ավելացավ եւ այդ ծրագրերի թվում են նաև հյուսիս-հարավի կառուցումը, Հայաստանի հարավային շրջանների դիմակայունության ամրապնդումը, փոքր եւ միջին բիզնեսի զարգացումը, կանանց տնտեսական գործունեության եւ քաղաքական եւ առաջնորդության քաջալերումը, տնտեսական առաջնորդության նաեւ բնապահպանական խնդիրների լուծումը ու կանաչ օրակարգի խթանումը, նորարարության, գիտության եւ տեխնոլոգիաների զարգացումը, ջրային եւ կրթական ենթակառուցվածքների ձևավորումը։ Այդ ծրագրերի իրականացումը հիրավի հիմնարար նշանակություն կարող է ունենալ մեր երկրի ենթակառուցվածքների զարգացման ու տնտեսական աճի ու զարգացման համար։ Հարգելի պարոն նախագահ, հարգելի գործընկերներ, չնայած պատերազմին, տարածաշրջանային մարտահրավերներին, մեր երկիրը շարունակում է ժողովրդավարական բարեփոխումների անդառնալի ուղին։ Կցանկանայի շեշտել, որ բարեփոխումների այս հավակնոտ օրակարգի կյանքի կոչման հարցում Եվրոպական միությունը Հայաստանի կարևորագույն գործընկերներից է։ Հայաստանը պատրաստակամ է շարունակելու ակտիվ համագործակցությունը Եվրամիության եւ Եվրամիության անդամ երկրների հետ, կիզակետում ունենալով մեր երկրում ինստիտուցիոնալ բարեփոխումների իրականացումը, օրենքի գերակայության հաստատումն ու ժողովրդավարական ինստիտուտների ամրապնդումը։ Այս համատեքստում հարկ է հիշատակել համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրի կարեւորությունը։ Համաձայնագրի վավերացման գործընթացի հաջող ավարտը եւ վերջինիս ուժի մեջ մտնելը կարևորագույն իրադարձություն է Հայաստան-Եվրամիություն հարաբերություններում։ Մենք կարևորում ենք նաեւ արևելյան գործընկերությունը, որը Եվրամիության հետ մեր հարաբերությունների առանցքային նախաձեռնությունն է, եւ մենք լրջորեն ենք նախապատրաստվում դեկտեմբերին կայանալիք գագաթաժողովին, հույս ունենալով, որ այն կլինի արդյունավետ։ Շնորհակալ եմ։